համագյուղացիներ, արգելի ծնողներ, մեր շատ սիրելի աշակերտներ, մեր դպրոցի մանկավարժական սիրելի գործընկերներ, շնորհավորում եմ ձեր բոլորին նոր ուսումնական տարվա արդիվ։ Ցանկանում եմ առողջություն, հաջողություններ ուսման գործում և նորանոր ուսման բնակարում նորանոր հաջողություններ։ Այսօր ողջ մեր հայրենիքում Վրաստանում տոն է, ուրախություն է, ծնդություն է, ուրախանում է բոլորը, որովհետև Վրաստանի բոլոր ազգային դպրոցների դռները բաց են մեր աշակերտության համար և նրանք կարող են հաճախել դպրոց, արդեն սկսվում է ուսումնական տարին և մեծ երանդով ուժ են ցանկանում բոլորին, որ նոր հաջողությամբ, նոր երանդով սկսեք ձեր նոր ուսումնական տարին։ Շնորհավոր ձեր նոր ուսումնական տարին, բարի գալուստ, գալուստ մեր Դամալայի հանրային դպրոց։ Սիրելի աշակերտներ, արգելի ծնողներ, ողջույնի խոսք ունի ասելու մեր դպրոցի ծնորեն, մի շարք լեզուների գիտակ Նելի Դուդուկյան։ Սիրելի աշակերտներ, ծնողներ, ուսուցիչներ, ջերմորեն ողջունում եմ բոլորի և շնորավորում նոր ուսումնական տարվա սկսվելու արդիվ։ Մաղթում ձեզ հաջողություններ, ուսման բնակավարում քաջ առողջություն, նորանոր նվաճումներ։ Թող մեր հայրերից ձեզ ժառանգած երեք սրբությունները, հայրենի, հավատ և լեզու, թող միշտ նեցուկ լինեն ձեզ և ուղեկցեն առօրյա կյանքում և ուսման բնակավարում նորանոր հաջողությունների հասնելու և դժվարությունները հաղթահարելու համար։ Շնորհավորում եմ բոլոր առաջին դասարանցիներին, մենք այս տարի ունենք 15 առաջին դասարանցիներ, նրանք առաջի անգամ են ոտնում ուսումնական այս կրթօջախ, շնորհավորում եմ նրանց փոքրիկներին և ցանկանում, որ նրանց գլխավերում միշտ պայծառ կապույտ երկինք, խաղաղ երկինք լինի և նրանք կարողանան հաղթահարել ուսման մեջ եղած դժվարությունները, լավ սովորել և դառնալ հայրենիքին պիտանի մարդիկ։ Ուզում եմ այսօր շնորհավորել նաև մեր բոլոր փուհ ընդունվողներին, նրանց համար էլ ճիշտ են սեպտեմբերի 1-ն է եղել որոշների համար եղել է սեպտեմբերի 16-ը ուսումնական տարվա սկիզբ։ Մենք այս տարի ունենք 4 բուհ ընդունվող Հայաստանում և ունենք 4 բուհ ընդունվող Վրաստանի ուսումնական հաստատություններում։ Շնորհավորում եմ նրանց, մաղթում հաջողություններ։ Ուհ ընդունվողների մեջ մենք ունեցել ենք նաև ոսկի մեդալի թեկնածու Սաղաթելյան Ջիլբերտ, շնորհավորում եմ նրան, նույնպես ցանկանում հաջողություններ։ Մեծ ուհ ընդունվող ծաներն էին Բաղդասարյան Ժաննա, Թումասյան Աշխեն, Հակոբյան Կորեն, Պետրոսյան Մարտին, Թորոյան Վիլարեկ, Սաղաթելյան Ջիլբերտ և Վալոյան Դանել, իսկ Մանուշակ Պետրոսյանն ընդունվել է տեղ ուսումնարան։ Նրանց բոլորին շնորհավորում եմ նոր ուսումնական տարվա արդյունքում։ Սիրելի փոքրիկ առաջին դասարանցիներ, դուք այսօր առաջի անգամ ոգևորվելով դպրոց, ձեր նստարանների վերա կտեսնեք բուկիներ, անհատական համակարգիչներ, 15 աշակերտ ունենք այս տարի, դուք ստանում եք 15 անհատական համակարգիչ և սրա համար դուք պարտական եք Վրաստանի կրթության և գիտության նախարարությանը։ Հանձինս կրթության նախարարի Թամար Սանիկիցելի, իմ շնորհավորական խոսքն եմ ուղում նրան մաղթելով հաջողություններ և առողջություն։ Իսկ այս տարի առաջին անգամ, առաջինից մինչև 12-րդ դասարանի աշակերտները ստանալու են անվճար ուսումնական ձեռնարկներ։ Դրա համար մենք մեր շնորհակալական խոսքը և երախտագիտության խոսքն ենք հղելու կրթության, Վրաստանի կրթության և գիտության նախկին նախարար, այժմ պրեզիդենտության թեկնածու պարոն Գեորգի Մարգվելաշվիլուն։ Այս
Այս տարի Դամագայի հանրային դպրոցում վերանորոգվեց ամբողջությամբ դպրոցի շենքի տանիքը, փոխվեց այն, և անցկացվեց ամբողջ դպրոցի շենքում անցկացվեց կենտրոնական ջերուցում։ Սրա համար նույնպես հայտնում եմ իմ շնորհակալությունը Վրաստանի Մրթության նախարարությանը։ Իսկ այդ վերանորոգման աշխատանքներից հետո ամբողջ աղբակույտը դպրոցից հավաքելու, ուսումնական գործընթացը լավ սկսելու, ոչ մի խոչընդոտ չունենալու համար, այսօր, որ մենք կազմակերպված սկսում ենք դասընթացը, մեր ուսումնական գործընթացը ես պարտական եմ իմ ուսուցիչներին, մեր գյուղի հասարակությանը, մեր ծնողներին, աշակերտներին նույնպես։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր շաբաթօրյակի գործերին մասնակցեցին, մեր բոլոր ծնողներին, մեր բոլոր ուսուցիչներին, գյուղի հասարակությանը, գյուղի պատգամավոր Էմին Բալոյանին, գյուղապետ, Նորնդի գյուղապետ Մարտին Գերեսյանին, հայտնում եմ իմ շնորհակալությունը, աջակցություն ցույց տալու մեջ, այս աշխատանքների մեջ աջակցություն ցույց տալու մեջ։ Իմ շնորհակալությունը ուսում եմ այդ միշտ մեր ուսումնական տարին շնորհավորելու և ուշադրություն հատկացնելու համար վարչության պետ պարոն Լևան Թաբաձեին, կրթական ռեսուրս կենտրոնի պարոն Քրիստան Մուրադաշվիլին, որոնք միշտ բարեկեցիկ գալիս են շնորհավորում մեր փոքրիկների ուսումնական տարին և ուշադրությամբ և ջերմությամբ կանգնում են միշտ մեր կողքին։ Մոգեսան մեր բիծվիր պասով մասավլեր լեկով, մոսավլեր էգով, ստա մոգծան է բուլոս կումրեկով։ Վելաս մոգեսան մեր բիծտա գինգոցավ ախալ սաստավոցվիս դացվեպաս։ Իստուրվեց ճամթելովաս ծին սուլաս ծարմատեպուլ սաստավլով պրոցես։ Գինգոցավ պիրվել կլասիս մոսավլեր իսինի պիրվելատ արիան չույս ոլաշի վելաս։ Դա մինդա պիրվելի կլասիս մշոգլեպիս, իրադատ չեմի, մասավլեպլեպիս, դա մշոգլեպիս ապելի, դիդի մադոլովան ուտխրան, չվենի սախարդվելոս կանատրեպիսատա մեծներպիս սամինիստրոս, ասետի դիդու ուրադրեպիսատվիս, ու ամրավի պրոյեկտեպիս կանխործիելեպիսատվիս, դատգան չվեն բաշեր սաշուալը բա եկնեպած, սխադասխասաստավլով ռեսուրսեպիտ, էպեկտիանատ ծարմարդուն սաստավլով պրոցեսի, իստավոն չվենի սամշովլով սակետիլ տղեոտ, դա հիթոնած տավի անձի բադարան ծոլիլի շեիտանոն, չվեն սակարդվելոս ամշել է բովիսատվիս դա գամբիթարը վիսատվիս։ Մինդա մատլով ապուտխրատղես չվենի սակարդվելոս գանատրեպիսատա մեծներսիս ոպիլ մինիստրս բարդոն Գյորգի Մարգվելաշվիս, ռոմել մած դիդի ծուլիլի շեի տանատա, գանախործի էդա պրոյեկտի, ռոմ չենց բարժևս, սաշվալի պա միտեցած հես, իսարգերվոն ուտասոս սախեն վանելո էպիտ, ռոմելի ծուպե արիշ չենց բիբլիոտեկաշիկա, բարժևի մի իղեն իրվելի դղեսվե, դիդի մադլովա մաս, չենի պետագոգիրի կոլեկտիվի, շողնեպիս մթելի սոպլիս մոսախլեոպիս սախելի, մինդա ուսուրվոն մաս, պես արիս բատոնի Գյորգի Մարգվելաշվիլի սա պրեզիդենտ ոպիս կանդիդատիտը, ուսուրվոն մաս ծարմատեպ։ Հետագոգերի կոլեկտիվի սամասավլեպիս սախելի, բաշվեպիս սախելի, մինդա ուղում ես իմ ադլովա կադավուս հատո տղես չվենի։ Ասպինձի սագան մանացուլեպ որեսուր ծենտրիս ու պրոսպատոն Քրիստան Մուրադաշվիլ։ Ասպինձի ունիսի պարիտեսի կանգեզը զվատո Լևան Թաբաձեն։ Նոմ պես չվենց գվերդի թարյանդա, սաշվալ է բա ատմած մի ուղոցն չվենց բարշեց տեսարիս դիդի, պատիվի սեմը, պատիվի դիդի մատուլով ավուտ վելա սախերիս գադավուղ հատով գանատլեպի սամինիստրոս, ռատգան չվեն ովետ ծելս բուակ սաշվալեպամ, չվեն զգվերդի թնախոտ մոխանիս է կատուլի էլիս, կատուլի մոմավալից արմատ էպիսատվիս մասավլեպես, ռոմելից չվեն հ
ertat, gvehmareba bavshe, sakhmelnitsipo enis karga atvisebashi, stavbashi, da chven amisvis martobas vetrit, ganatlebisa da metsnerebis saministrom. Dges chventan aris mesame mokhalis emastavlebeli, tavagonits Irma. Didi madloba kuratrebisatvis და კიდევ ერთხელ ყველას გიმოსცემ ახალ სასწავლო წლის დაწყებას. შირენი აშაგერტნერ ირ გოფჯუნი ხოსკნე უზუმასენ მერ გობიჩა ცირბაც უსუჯუჰი ვრაც ლეზი ევგრაგანჩან სუჯუჰი ნაჩაზე თინიდე. Მოგესალმებით ბავშვებო, სტუმრებო, ჩემო პედაგოგი კოლექტივის მესამები. მოგილოცავთ სასწავლებლის დაწყებას, განსაკუთრებით ჩვენს პატარებს, რომლებიც პირველად შემოდიან ჩვენს სკოლაში და ნამდვილად მე ამას დარწმუნებით ვიძახი, რომ ჩვენი პედაგოგიური კოლექტივი ყოველთვის ცდილობს რაც მეტი განათლებას მისცე ჩვენ ბავშვებს, ჩვენს ქვეყანას გამოადგებენ, ასე რომ არ ინანებს ჩვენი მშობლები ჩვენი სკოლაში ახს ასეთი მოსწავლეები მათ. ვისურვებთ წარმატებას როგორც სასწავლო წლის პროცესში, ასევე პირად ცხოვრებაში წარმატებას ვისურვებთ. დიდი მადლობა მინდა გადაუხადო ჩვენს სკოლის დირექციას და დირექტორ ბაბატონ ნელის, რადგან არ არსებობს ისეთი ინფორმაცია რაიმე ოდნა გაჟღერდეს რესურსებს პირველი ჩვენ დავიწოდე. და ეს ჩვენი სიახლეები კიდევ ადგება ჩვენს ბავშვებს, ხო? ამიტომ დიდი მადლობა ქაბატონელი, რომ თქვენ ზრუნავთ ჩვენთვის, ჩვენი კოლექტივისთვის, ჩვენი ბავშვებისთვის. გილოცავთ სასწავლებლის დაწყებას და ისურვებთ წარმატებას. დიდი მადლობა. Այժմ ողջունում եմ ձեզ, սիրելի երեխաներ, ուսումնական տարվա արդիվ ռեսուրս կենտրոնի վարիչ պարոն Ռիստան Մուրադաշվիլին. Որոշ չեմ տրադիցիա սարգալատու ასპრინტის სკოლაში ვიყავით ძალიან ცოტა ხანს და მერე წამოვედით დამალაში. ეს ტრადიცია გრძელდება ყოველთვის, იმიტომ რომ ეს აუცილებელი არის, აქ არის მოსწავლე ახალგაზრდობა, შესანიშნავად ეროკა ლამაზად რო არის ერთსაცმული, აი ეს არის პრობლემა ჩემი, რომ დედა ყველა სკოლებში ეს დაინერგოს დაჭრელებული ფორმა არის. აი ამ სკოლამ ტრადიცია უკვე მიიღო. ალბათ ეს არის ამ სკოლის დირექტორის დიდი დამსახურება და განსაკუთრებით ძლიერი პედაგოგიური კოლექტივის მშობლებთან ერთად. მინდა კიდევ დღევანდელ დღე მოგილოცოთ ახალი სასწავლო წლის დაწყება და ის სიახლეები, რომელიც არის, რომელიც თქვენს წინაშე არის და პროგრამა, რომელიც წარმატებით განხორციელდა, ყველა მოსწავლე წიგნი მიიღოს, ეს დასრულებულია. მე მინდა მივლოცო თქვენ ახალ მასწავლებელს, რომელიც ქართულ სომხურ სკოლაში ქართული ენის სახელმწიფო ენის სწავლებაზე დამატებით იმუშავებს. მივესალმები მას, მის მოგზანებას და მე მჯერა რომ ის თავის ღირსეულ კვარს დატოვებს. ეხლა რაც შეეხება სკოლის დაწყებას. სკოლა იწყება ჩვენი რაიონის ყველა საჯარო სკოლებში, სწავლა იწყება და აი სწავლისათვის ყველა სკოლა მომზადებული ხდება. განსაკუთრებით მე მინდა მადლობა გადავუხადო განათლების სამინისტროს, იმიტომ რომ დამალის საჯარო სკოლის ხო, რა თქმა უნდა, ეს იმიტომ რომ ეს ესეთი დიდი პროექტი ჩვენ რაიონში არც ერთ სკოლაში არ ჩატარებულა. ძალიანად გათმობა საფურავი. ერთი სკოლა იყო, რომელმაც საფურავი შეიძლება დაარჩეს სკოლებმა და შესაძლებლობიდან გარკვეული სამუშაოები ჩაატარეს. აი ყველაფერი ეს მიმართულია იმისაკენ, რომ სასწავლო წელი წარმატებით დავამთავრო და ერთი განცხადება მინდა გავაკეთო აგრეთვე. უკვე ალბათ ქარბატონ ნელი გეტყვით და კლასის ხელმძღვანელ მე-12 კლასელებისათვის სრულდება კატის გამოცდაზე რეგისტრაცია. 19 არის ბოლო ვადა. ეს ელექტრონულად უნდა დარეგისტრირდე თითოეული და 5 ოქტომბრიდან 12 ოქტომბრის ჩათვლით ჩატარდება 4 გამოცდა. დანარჩენ 4 გამოცდას მე-12 კლასელები მაისის ბოლოს ჩააბარებენ. მე მჯერა რომ მომზადებული შევდებით და არ უნდა იყოს ის რომ 5 ქულაზე დაბალი შეფასება მიიღოს. ასეთ შემთხვევაში პრობლემა შეექმნება ატესტატების მომენტებში. აღარ შეგაცხელთავ და კიდევ ერთხელ მოგილოცავ სასწავლო წლის დაწყებას და მე მჯერა რომ სასწავლო წელს როგორც ყოველთვის წარმატებით დაასრულებ.
Այդմ շնորավորական խոսքով ինձ ձեզ հղելու, սիրելի աշակերտներ, ասին ձեր մունիցիպալիտետի վարչության պետ, պարոն Լևան Ցաբաձե։ Պատոնելու դա պատոնելու, օգիսանմեմիտ, բավշուկով օգիսանմեմիտ։ Ալբատոնմա Նելին դա պատոնմա Տրիստանմա անոմծուրավատ հիսավովրես ծավրի սկոլիս միշնորովազ է մետ ամիտ կարուս ադարմուկաց ուբրալու միլոցավում։ Ամ հիրշես անիշտավում ես, ախալի սաստավոլոց է Da, ești hot, da, ești putrom, sacar pe lușii, ce-ți cu etana, s-a unulat ce-i deba, gana de leguri, da, profesionali, adamiane. Da, ghisume, țarma de vas, mai pe profesionali și, da, profesionali. Aici, vă spune, pot spune, astfel, Iuri Patamavol, baron, Nemin Baloia. Հակերի ուսուցիչներս, տնողներս և աշակերտներ ոլորիտ ողջունում եմ նոր ուսմանդարվակապակությամբ։ Արիկ բոլորս միասին դիգինների գլխավորության մեր ուսում ու կոլեկտիվին շնավորինք։ Շնավորինք լիաժեք փոխանցեքը մեր զավակներին։ Սիրելի ծնողներ, բերեք չթողնենք մենակ ուսուցիչների հույսին, որովհետև ցաղս աշակերտ ենք եղի ու գիտեք, որ երեխեն հիմի այդքան չի գիտակցիով մեծ կյանքի ժամանակ իրեն այս գիտելիքները պետք են։ Բերեք ստիպենք, որպեսզի մեր երեխեքը խելացին լինեն, բորեք ֆնտա մեր գերին դեպուտատներ իրենք դիտին, դպրոցին տնօրեններ, գյուղապետներ, եկան այն երկրներում պիտի մենք մեր գեղացույցնանք իրենց գիտելիքներով, մեր երեխոցով։ Երեխեք չան, սորվեցեք, սորվեցեք ու մարդ դարնակ, մեղիմ ձեզի, շնորհավոր եմ գնորից, շնորհակալություն։ Այժմ սիրելի աշակերտներ, խոսքը տրվում է Զամանակյուղի Նորընտիր գյուղապետ Մարտին Գերեքյանին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ես էլ նույնպես ողջունում եմ բոլորիդ սիրելի աշակերտներ, ծնողներ և հարգելի ուսուցիչներ, մանկավարժներ, իսկականից ամենաթանձր գործընկերներն են։ Ուզում եմ առաջի դասարանցիներ, ձեզ ասել 12 տարի պիտի սովորիք, պիտի տանջվիք, հերթնաշյան աշխատանք պիտի տանիք։ Այդ բոլորի համար պետք է ձեր ծնողների աջակցությունը և մեր մանկավարժների, մեր ուսուցիչների, որոնք եղել են և իմ ուսուցիչներն եղել։ Կողքից կանգնած, պարոն Գրիգորյան, ես ուզում եմ ասել առաջի դասարանցիների համար կա այսօր նվիրատվություն մեր բարեարների կողմից Երևանից ուղարկված քրքեր, հեքիաթներ, ուկրաինական ժողովրդական հեքիաթներ, որը մի քանի րոպեից տեղ կհասնի բոլորին, ամբեքին կհասնի։ Այստեղ, դպրոց, դպրոցում կբաժանում են։ Շնորհակալություն մեր բոլոր բարեյարներին, որոնք աջակցել են մեր դպրոցի ուսման, այս բոլոր մեր կաբինետների, շնորհակալություն մեր դիգիններին, որոնք իսկան հերթնաշյան աշխատանք է ծավալ ամբողջ ամառը, սովորականի նման ամբողջ օրը եկել գնացել են դպրոց։ Շնորհակալություն ձեզ, մանկավարժներ, նորից և նորից շնորհավորում եմ ձեր այսօրվա գիտելիքներով արդիվ։ Սիրելի աշակերտներ, ես էլ եմ շնորհավորում ձեր ուսումնական տարին, ցանկանում ամենակարևոր առնչություն, նորանոր հաջողություններ ուսման մեջ։ Այժմ մեր դպրոցի երազանցի մաքուր Լրիվ բոլոր տարեկան կիսամյակային գնահատականները 10 ունեցող աշակերտները պարգևատրվում են կոմասանագրերով։ Պարգևատրվում է 6-րդ դասարանի աշակերտ Անի Սահակյանը, որը այստեղ չէ, հետո կհանձնեն իր պապի Ստրատիկին։
Սիրուն դասարանի աշակերտուհի Սյուզան Ղարթանյան, մոդելնոց ստանալ։ Սիրուն դասարանի աշակերտ Վահագն Սաղաթելյան։ Իներոր դասարանի աշակերտ Մարինե Սաղաթելյան։ Իներոր դասարանի աշակերտ Վալյա Պետրոսյան։ Իներոր դասարանում ծնվեց Գերազանցի։ Իներոր դասարանի աշակերտ Լալա Հակոբյան։ Իներոր դասարանի աշակերտ Կարեն Քերոբյան։ Իներոր դասարանի աշակերտ Սատենիկ Թավյան։ Իներոր դասարանի աշակերտ Գևորգ Քերոբյան։ Իներոր դասարանի աշակերտ Ելենա Թոմասյան։ Իներոր դասարանի աշակերտ ուհի Հրիպսիմե Պետրոսյան։ Իներոր դասարանի աշակերտ Ֆելիքս Աստատուրյան։ Իներոր դասարանի աշակերտ ուհի Ասիա Բերքիրյան։ 2012-2020-ական տարվա շրջանավարտ ոսկե մեդալակիր Ժիլբեր Սաղաթելյան։ Բարի արավոտը, օրհնություն դարձած, հնչում է բոլոր մարդկանց ջուրներին, արևն է հենցնոր, քնի դարձած, երջանիկ շփտում է խաղաղ երկրում։ Մի տեսակ խելք է օրն այս արավոտ, մի տեսակ տարբեր օրերից տարվա, մի մեծ խորհուրդ է թևադրում անհոգ վեց ժամանակի թևերի վրա։ Շատերի համար առաջինն է այն, շատերի համար վերջինը ցավոք, սակայն խորհուրդը հենց սեպտեմբերյան հավերժ մնալու է թե ինձ, թե քեզ մոտ։ Եկեք ուրեմն սրտի թրծիրով այս սեպտեմբերը երազող մարդկանց բաց գրավիրենք մեջև կապերով և բարի գալուստ ավելենք նրան։ Բարի գալուստ ձեզ սիրելի փոքրիկ, խնդությամբ ձեզ տուն, ուրախ սեպտեմբեր, թող որ ձեռնքում դպրոց են այս փոքրիկ, դառնալ մարդու աջակից մի ձեր։ Քարացած դարձած քանդեր կող կողքի ճանապարհներով թե հարթ թե բոլոր հարթելով ուղի լույս է գալիս գալիքի քնտով լցնելով մեր շուրջը բոլոր։ Բարձի լուսաշող ձեռքերը փոքրիկ, այնպես արարն այս փոխենցկիր գնար, դավարկիրներով օվկիանում անձի սովորի հայոց ամեն ոսկե տար։ Եվ այդ տարերով բացիր այս կյանքի կատարելության դներ բոլոր, և այդ տարերով հարթիր այս կյանքի ճանապարհները բոլոր մոլոր։ Ցոստանում ենք լինել ուսյալ ցաները վեր տարին, հավատարիմ մնալով մեր հայոց գրին և ուսուցիչներին։